2016-ի աշխատանքային հաշվետվությամբ հանդես եկավ մարզի ղեկավարը։ Հանաձորի տեխնոլոգիական կենտրոնի դահլիճում լսվող նիստին ներկային բոլոր ոլորտների ներկայացուցիչներ՝ կրթության, առողջապահության, մշակույթի, սոցիալական ապահովության և այլն, հասարակական կազմակերպությունների ու կառույցների ներկայացուցիչներ, համայնքապետեր ու լրատվամիջոցներ։ Մարզպետ Նալբանդյանն անդրադարձավ 2016-ին բոլոր ոլորտներում կատարած աշխատանքներին։ Եղել է 131 միլիարդ փաստացի, իսկ նախորդ տարվա նկատմամբ աճը եղել է 194%։ Գյուղատնտեսական համախարան արտադրանքի ծավալը, թե շինարարության ծավալը, թե առևտրի ծավալը, թե ծառայությունների ծավալը ընդհանուր նախորդ տարվա համեմատ նվազում է արձանագրել և հանրապետական միջինի նկատմամբ արդեն երևում է։ Ընդհանուր մակրոտնտեսական ցուցանիշների ընդհանուր գումարային տեսքով 271 միլիարդ է, նախորդ տարվա համեմատ 94.2%, հանրապետական միջին 5.2%։ 2016-ի ընթացքում մարզպետանի գործունեության համար կարևոր նշանակություն ունեցել կառավարության միջոցառումների ծրագրերի պահանջների, աղքատության հաղթահարման, ռազմավարական ծրագրի գերակայությունների, լորու մարզի 2014-2017 թվականներին սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրի հիմնարար դրույթների ու զարգացման գերակա ուղղությունների համադրման ու հետևողական իրականացման համար։ Հաշվետու ժամանակաշրջանում հիմնական նպատակային ուղղությունը եղել է պետական ու տեղական բյուջեների միջոցների հավաքագրման ուղղված միջոցառումների արդյունավետության բարձրացման, կրթական համակարգի բարեփոխումների ծրագրի իրականացումն ու հանրակրթական դպրոցների ջերուցման համակարգերի գազաֆիկացումը ևս օրակարգային է եղել հաշվետու ժամանակաշրջանում։ Արտադրական հզորությունների վերագործարկումն ու նորերի շահագործում առաջնահերթությունը տալով լեռնամետալուրգիային հանքարդյունաբերության ու սննդի արդյունաբերություններին։ Արտահանման ծավալներն են նախորդ 2016-ին մեծացել և ներդրման ծավալներն են մեծացել։ Փոքր և միջին ձեռնարկության զարգացման խթանումն ու աջակցումը ևս եղել է մարզի զարգացման ուղություններից, տրանսպորտային փոխադրումների կանոնակարգումն ու ընդլայնումը, կապի նոր ծառայությունների բացման աջակցումն ու սպասարկման որակի բարելավման խթանմանը, մասնավոր գյուղացիական տնտեսություններին վարկերի հատկացման աջակցումը, նաև բնական աղետների հետևանքով մեղմացման ուղված միջոցառումների կազմակերպումը, առողջապահության բնագավառի աշխատանքները ևս բարելավվել են։ 2016-ին մեկնարկեց լորու մարզի 2017-2025 թվականներ տարածաշրջանային զարգացման ռազմավարության մշակման աշխատանքներ, այն մարզային մակարդակի ռազմավարական գլխավոր փաստաթուղթն է, որը տրամադրում է մարզում երկարաժամկետ զարգացման հեռանկարներ ու ուղղություններ հիմնելով առկա իրավիճակի, մարտահրավերների ու հնարավորությունների վրա։ Այն ձևավորում է նաև ազգային ռազմավարական շրջանակների հետ սերտորեն ու մասնակցային եղանակով ներգրավում է բոլոր շահագրգիռ կողմերին։ Մշակված ռազմավարության ծրագրի նախագիծը կներկայացվի կառավարության հաստատմանը 2017-ին։ Մարզի զարգացման քայլերին ուղղված է եղել նաև փոքր ու միջին ձեռնարկության, ինչպես նաև մասնավոր հատվածի զարգացումը։ Մարզում աղքատության կրճատման համար տնտեսական զարգացման ամենակարևոր ուղություններից է դա։ 2016-ին Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի լորու մասնաճյուղը հաջողությամբ շարունակել է իր աշխատանքը մարզում։ 2016-ին նոր թափ առավ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Մարզպետանը համագործակցում է ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միություն, ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի, ինչպես նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ու իրենց գործունեության մեջ ՏՏ ոլորտը կիրառող մարզի առաջատար ձեռնարկությունների։ Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ոլորտում որպես հաջողված արդյունք կառավարության նախաձեռնությունը ձեռնությամբ Համաշխարհային բանկի շուրջ 6 միլիոն դրամ ֆինանսական աջակցությամբ 14-ին Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի հիմնումն էր, որի գլխավոր օպերատորը դարձավ Հայաստանի ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը։ 2016-ին կառույցի բացումը կատարվեց նախագահի անմիջական մասնակցությամբ։ Շարունակվել է նաև համագործակցությունը Հայաստանի մանուկներ հիմնադրամի կողմից նախաձեռված Smart կենտրոնի ստեղծման աշխատանքների ուղղությամբ։ Մարզպետն անդրադարձավ նաև արդյունաբերությանը, որը մարզի զարգացման ճյուղերից մեկն է։ 2016 թվականի արդյունքներով մարզի վերական արտադրանքի ծավալը 1999 թվականի մակարդակը գերազանցել է 59 անգամ։ Մարզպետանը բարձր գնահատելով նաև արտաքին կապերի կարևորությունը 2016-ին իր դռները բացել է այս ուղությամբ, իսկ խոշորացավալ աշխատանքները սպասեցնել չեն տվել, որոնք զգալի ներդրում են ունեցել մարզի զարգացման գործընթացում։ Արդյունավետ համագործակցությունը իրականացվել 43 միջազգային կառույցի։ 43 միջազգային կառույցների հետ արդյունավետ համագործակցությունը իրականացվել, որի շուրջ 37 անմիջական համագործակցություն։ Նոր համագործակցության հիմք դրվեց Շվեդիայի Ուսալա նահանգի և լորու մարզի միջև, համագործակցության լորու մարզի և Չինաստանի լորուկան հանրապետության շանսի նահանգի հետ, ակտիվորեն շարունակում են համագործակցել Ֆրանսիայի, Պակարեգյունի և Ռումինիայի
ռեգիոնների միջև։ Մասպետն Ալբանդյանը մանրամասն ներկայացրեց նաև այլ ոլորտներում կատարված աշխատանքները, իսկ մասխորհրդի վերջում ներկայացվեց տեսաֆիլմ մարզի ղեկավարի 5-ամյա գործունեության մասին պատմող։ 5 տարվա ընթացքում ստանալով ինչպես պետության ղեկավարության վստահությունն ու գնահատանքը, Արթուրն Ալբանդյանը վաստակել է նաև լորեցու հարգանքն ու վստահությունը իրան միջականությամբ եւ անսահման լավատեսությամբ։ Դա էլ հիմքն է դեռևս չլուծված խնդիրների լուծման ուղված հավատ ունենալու։ Եվ ես վստահ եմ ու համոզված, որ գալիք տարիները մեզ համար շատ ավելի պայծառ տարիներ են լինելու։ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։